Robbie geht. Խաղաղություն. Խաղաղություն մեր երկրին, մեր ժողովրդին։ Ձմեր պապիկից խաղաղություն կխնդրեմ և առատություն մեր ժողովրդին։ Ձմեր պապիկից շատ բան եմ խնդրել, սկսած առարկայական որոշ բաներից, օրինակ միած սարք կա, որ ես մաշկաբանության մեջ օգտագործում եմ, կցանկանայի, որ ձմեր պապիկը 2020 թվականին ինձ դրանից նվիրեր, կցանկանայի, որ բարդ հիվանդներ չլինեին, հեշտ բուժվող հիվանդներ լինեին, գոնե իմ մոտ, կցանկանայի, որ ավելի ուրախ լինեի, կցանկանայի, որ ընկերներով շրջապատված լինեի, ավելի շատ ժամանակ ունենայի իմ ուսանողների հետ անցկացնելու, չգիտեմ, կկարողանա թե չէ, ասում են, ես այս տարի ինձ շատ խելոք եմ պահել, դրա համար ձմեր պապիկին բոլոր ցանկությունները կատարել է։ Խաղաղություն, անփորձանք ծառայություն մեր զինվորներին։Ձմեր պապիկից որպես բժիշկ կխնդրեմ առողջություն բոլոր մերձավորներիս և առհասարակ բոլորին և ընդհանուր առմամբ խաղաղություն։ Ձմեր պապիկից խնդրում եմ, որ մեզ բոլորից բերի խաղաղություն ու առողջություն, թող մեր հիվանդները բոլորը, մեր եկած բոլոր եկած հիվանդները թող իրենց ոտով գնան իրենց տուն, առողջանա և գնան իրենց տուն։ Ձմեր պապիկից, որ մեր բոլորին ասում նորից առողջություն և երջակություն տա և խելք և իմաստություն մեր գործողություններում։ Ձմեր պապիկից, այդնեց հարց տվեցիք, որ ձմեր պապիկից, որ իմ ընտանիքում լինի ամեն ինչ միայն լավ բաներ։ Ձմեր պապիկից խնդրեմ, որպեսզի այնքան լուրջ բյուջե ունենանք մեր հանրապետությունում, որ առողջապահության նախարարությանը բյուջեն ավելացնեն և մեր հիվանդներին մենք կարողանանք ավելի բարձրորակ մատչելի նրանց համար առաջարկենք բուժում։ Ձմեր պապիկից ամենակարևորը խաղաղություն։ Ձմեր պապիկից խնդրում եմ ինձ համար գոնը մեկ ամսով արձակուրդ, վաղուց չեմ շփվել ձմեր պապիկի հետ, վաղուց մեր ընտանիքում ձմեր պապիկի դերը հին վրա է դրած, եթե լիներ էի ֆորիկ ձմեր պապիկ, այսպես ասեմ, խնդրեի, որ մի փոքր ազնվություն լիներ ես երկրում, խնդրեի, որպեսզի վերականգնվեր ազնվություն, խնդրեի, որպեսզի հայրենիքը ավելի ապահով վիճակում լիներ, խնդրեի, որպեսի հնարավորություն լիներ, որ մարդիկ մի փոքր մտածեին, այլ ոչ ուղղակի գեղեցիկ բառերի հավատային։ Ուրիշ ոչ մի բան, մնացած բաները ինձ թվում է ժողովուրդը արարիչ է ինքն կստեղծի։ Ձմեր պապիկից կխնդրեմ շատ ու շատ դրական հույզեր։ Ձմեր պապիկից կխնդրեի բոլոր երեխաներին առողջություն նվիրեր։ Ձմեր պապիկից կխնդրեմ մի քիչ պարություն ազգին, մեր ժողովրդին, բոլոր մակարդակներով պարություն, համերաշխություն, որբերի։ Ձմեր պապիկից երևի նույն բաները կխնդրեմ իմ համար, ոչ ավել։ Ձմեր պապիկից կխնդրեմ, որպեսզի մեր հայ ժողովուրդը վերջապես խաղաղություն տեսնի և երբևէ չտեսնենք պատերազմ, չտեսնենք մարդկային կորուստներ, հիվանդություններ։ Շատ մեծ նվերներ կխնդրեմ իմ ժողովրդի համար միայն։ Ձմեր պապիկից ես 3 թոռնիկ ունեմ և 2 դուստր և 2 պեսա, ում շատ եմ սիրում երկուսին էլ,
իրենց համար առողջություն եմ խնդրում ամենակարևորը, որպեսզի իրենք չտեսնեն ոչ մի դժվարի նոր չունենան, չտեսնեն դառը նորեր, չունենան առողջական խնդիրներ, ու շատ ուզում եմ, որ մեր կենտրոն գան մեծ թվով կանայք, մարդիկ, տղամարդիկ, մեր հասարակությունը ավելի ուշադիր դառնա իրենց առողջության հանդեպ, բայց մենք իրենց բոլորին դնենք լավ դրական ախտորոշումներ, շատ եմ խնդրում Աստծուց դրա մասին, որտեվ իմ կյանքի նպատակը դարձրել եմ մեր հասարակության առողջության ապահովումը, ինչ որ մի ձևով իմ մասնիկը ունենալ դրա մեջ։